չորացավ կոկորդդ, հա? Ոչ, ուղղակի երկար էր այդ ռիթմը։ Ես իմացա պարոն Գլումովը ասել է ստոպ։ Գլումովից ի՞նչ պարոն, այ մարդ, ի՞նչ ուզում ես արա։ Դե հիմա 17 հանում ես հա։ Հիմա ժետասատ կվադրերին բծիշ ձեն ունեն, տաղեկը մեր։ Ճամախ, գախտքելա գոտենք։ Մածուն, ուշ, ձայն, կատ։ Բայց բան կարողացար, գիտես, մեզ էլ տենց միած ես թապտաս, զալին էլ թապտաս, ու թե պարետ, թե ժպիտետ, թե այն սենց մի տեսակ քո սենց տիպաժն էլ էլի սենց լրիվ համով կայֆ է։ Սենց որ գնա դու ռոք էլ կերքես։ Ես ուզում եմ քեզ շնորհակալություն հայտնեմ, ուզում եմ բոլոր այն մարդկանց, որոնք որ գալիս են, ասում են, որ իրանք երգելու են ժողովրդական երգ, եւ մենք որոնց որ մենք ասում ենք ոչ, թոնային քո ժողովրդական երգի կատարման ու հասկանան, թե ոչ ժողովրդական երգի կատարմանը մենք ասում ենք բոլորս այո, չնայած հիմա դու կլսես երևի։ Շնորհակալ եմ։ Այո, Գյուրջինյան։ Ես ասում եմ այո։ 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 Շնորհակալ եմ։ Շնորհակալ եմ։ Ձեզ շնորհակալություն։ Սենց սաղի մեջ սենց հայրենասիրություն արտնացրեց, սենց ուզում էին վերկանային, սենց Արարատից այն կողմ անցնեին, վերս դեին, դա ինչ կա չկա։ Ապրես։ Սենց է շարունակի։ Սպասասրահում հավաքված մասնակիցները տարբեր նախասիրությունների եւ մասնագիտությունների տեր մարդիկ են։ Այստեղ դուք կհանդիպեք իրավաբանի, ուսուցչի, փոխտնօրենի, նկարչի, քանդակագործի եւ այլն։ 27-ամյա Վրեժ Կիրակոսյանը 6 տարեկանից մասնակցել է դպրոցի գրեթե բոլոր միջոցառումներին։ Դպրոցն ավարտելուց հետո ընդունվել եւ ավարտել է Երևանի Պետական Համալսարանի Իրավաբանական ֆակուլտետը։ Նախագիծը ինձ համար երևի թե կբերի, եթե անցնեմ հաջորդ փուլերը, երևի թե կբերի ճանաչվածություն եւ ավելի մեծ պրոֆեսիոնալիզմ։ Եվ ես բացի երաշխիքից ելի ունեմ մասնակցություն աստ իրավաբանությունը, որը ելի շատ սիրում եմ եւ սպա։ Բարև ձեզ։ Յա, Վրեժնա Կիրակոսյան։ Ճանաչում եք իրեն։ Ստեփանավանի, չէ, ուղղակի կարդացի։ Հա։ Ստեփանավանի կատնախյուր գյուղի սիմպոն։ Երևի սիմպոն եմ, չգիտեմ։ Հա, այո, կատ։ Վրեժ, ես ձեր գյուղի ֆորման։ Գյուղի ֆորման տես, հա։ Ես Երևանում եմ աշխատում, սովորել եմ Երևանում, այժմ աշխատում եմ Երևանում եւ ինչ ես աշխատում։ Երևանի Մշակույթի Պետական Քոլեջի փոխտնօրեն եմ։ Ջանա, մասնագիտությամբ իրավաբան եմ։ Դասախոս եմ։ Ասեմ իմի ջայլոց, Վրեժը 27 տարեկան է, դու դրա համար չես սպասում, չի երևում որ 27 տարեկան է։ Չէ, ես 26 ես ավելի շատ։ Գալստուկը, Կյանքում պետք է այնպես ապրել, որ երիտասարդ միշտ։ Միշտ, Վրեժ ջան, միշտ, դրա համար եմ ես հիմա։ Հիմա փաստորեն ես ու Գարիկը կարանք ձեր քոլեջի դիպլոմի կունենանք միատ։ Չեմ կարող խոստանալ, որտեղ դա կաշարք է, պետք է գաք սովորեք։ Չէ, մենք կգանք սովորենք։ Բա մենք որ վեկալում ենք այդ, վայ։ Ես ֆիզկուլտի դասերին կհաճախեմ։ Բայց փոխտնօրեն անձնավորությունն ամ, դեմը պատասխանատվությունդ մեծ է, ասեմ։ Մենք արդեն մի տեսակ քեզ ամաչելով ենք չի ասելու, եթե Ասվաշյանի վատ երկես, որտեվ հարգանք կա, բան կա, պաշտոն կա դեմներս։ Դրա համար 260 ուսանող ունեմ, պատկերացնու՞մ եք, բայ մամոթը ինչքան հայտարարություն ալնելու։ Ես չէ, դու լավ երկի, ուսանողներից այդ մարդ կա ստեղ։ Իհարկե։ Ընկեր Կիրակոսյանին ծափարենք երեխաներ։ Դե խզարի Կիրակոսյան ջան, գնաց։ Պատկերացրու՞մ ես Կիրակոսյան վիճակը 2-7 օրը։ Ոնց ես։ Նորմալ բրան, դու ոնց ես։ Նորմալ, լավ է գործերը։ Հա։ Ժողովրդական երկրի երկրորդ, ժողովրդական երկրի որիոր տեղն է զբաղացել։ Երկրորդ համերգաշրջանից SMS-ների պատճառով դուս եմ մնացել։ Հա։ Վիդովելի մարելուչիկա։ Et ira forte il vento. Su una vecchia terrazza davanti al golfo di Sorrento. Una m'abbraccia una ragazza dopo che avesse vinto. Poi si schiaccia la voce e ricomincia il canto. Te voglio bene.
Հուսում եմ ձերը վարձածեցին ոչ թե նրա համար, որ կանգնացա, այլ պրոստը հանձնվում ենք։ Կիրակոս, հա՞։ Աջան, ես ուր էր դու մինչև այսօր, այ ինքեր ջան։ Երևանի Մշակույթի պետական քոլեջում։ Դու իմիջալոց ասեմ արժանի փոխտնօրեն ես, դու տնօրենի էլ ես արժանի, որովհետև կոմոդ սովորողները եթե քոչապ երկեն, ուրեմն դու ազգի համար շատ մեծ բան արած կլինես։ Գարիկ ջան, շնորհակալ եմ, ես մասնակցությամբ իրավաբան եմ դեպի երաժիշտ։ Ոչինչ։ Բոլորի Նեշի որ այդ զգացվում էր էլի։ Ահա։ Ես մենակ մի բան եմ ուզում ասեմ վրեժին։ Փոխտներունցյան կապակցությամբ էլի։ Ծանոթ կա այս։ Փոքրիկ աղջիկս գնացել են ջրատամ հատիկի։ Մեծ քուրը իր եկել ասում է՝ «Մամա, մեն երեխեն ինչ վերցրեց»։ Քինս ասում է՝ «Փող»։ Ասում է՝ «Բա հիմա ի՞նչ է դառնալու այդ բալիկը»։ Մանեն ասեց՝ «Պարզ չի, ի՞նչ է դառնալու, փող տնորեն»։ Վրեժ ջան, զարմացրեցիր, ինչ շատ, շատ։ Ինձ թվում է, որ ուսանողները վաղը կամ այսինքն եթերից հետո քեզ լրիվ ուրիշ աչքերով են տեսնելու, երևի թե շատերը չգիտեն, որ դու անգամ տենց լավ երգում ես։ Ապրես։ Շնորհակալ եմ։ Վրեժ, ոչ մի ասելու բան չունեմ, շնորհակալություն։ Ես էլ եմ շնորհակալ։ Եթե բոլոր փոխտնօրենները սենց երգեին, շատ հաճելի անակնկալ էր, իսկապես անսպասելի էր թե փոխտների տոնորինության հանգամանքը, թե երգելու առավել ևս։ Չեմ կասկածում, որ նաև լավ փոխտնորեն եք ու լավ իրավաբան։ Մի խոսքով երգելու համար ասում եմ այո։ Շնորհակալ եմ։ Միանշանակ այո։ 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 Ես էլ ասում եմ շնորհակալություն, այո։ Հնարավորում եմ։ Դες փոքր մարմնից դες մեծ ձայն ո՞նց է դուրս գալիս։ Այդ ո՞նց է ստացվել կոմոդ։ Եթե երևի բնություն է իստեղ։ Դու միանշանակ բնություն ա տվել, անհնար է առնել ուղղակի այդպես բան։ Մոլդես։ Բրավո, շնորհավորում եմ ևս մեկ անգամ։ Իսկ ոճը, որը թելադրելու ես հետագայում լինելու հենց կլասիկ օպերային, թե կփոխես։ Ես ռոք ժանրում եմ երգում։ Ահա, հասկացա։ Եվ նաև էստրադային եմ երգում, էստրադային ժանրում եմ երգում, մի փոքր էլ ժողովրդական երգեր եմ, բայց ոչինչ չեմ երգում, հա, բայց էլի կերգեմ փոփ ռոքը, երգեմ, երևի կփոխանցեմ։ Շնորհակալություն, որ մասնակցում ես, եւ շնորհակալություն, շատ ուրախ եմ։ Շնորհակալ եմ, ոչ մի բողոք չունեմ։ Մենակ մի բան կասեմ, որ սկզբից ինձ ասել էին, որ դասական ոչ երգես չեն ընդունել, բայց շնորհակալ եմ։ Այսօր այսքանը։ X-Factor հերոստանախագծում պայքարը շարունակվում է։ Ժյուրիի անդամները այս փուլում դեռ շատ անելիք ունեն։ Հաջորդ շաբաթ կլինեն նոր դեմքեր, նոր կատարումներ եւ իհարկե բացահայտումներ։